Բարի երեկո իմ ինստագրամյան հետևորդներին։ Այսօրվա երեկոն լինելու է յուրօրինակ, տարբերվող, վաղուց ուղիղ եթերում չենք հանդիպել իմ ինստագրամյան ընկերներին։ Ինչպես շատերը գիտեն իմ ինստագրամյան հետևորդները, իմ ընկերները, ես զարգացնում եմ միջազգային բիզնես, համագործակցելով մի այնպիսի ընկերության հետ, որը տալիս է հնարավորություն ունենալ անսահմանափակ եկամուտներ, փոխելու կյանքի որակը լիովին, որը պատճառ հանդիսացավ 2 տարի առաջ կայացնել որոշում և համագործակցել հենց այս ընկերության հետ մի շարք առավելություններ հաշվի առնելով։ Նշեմ, որ ես ինքս ունենալով բարձրագույն կրթություն, մենք ունենք շատ նորեկներ, ողջունում եմ բոլորին, կցանկանամ մի փոքր պատմեմ, ինչպես եղավ, որ ես հենց համագործակցեցի այս ընկերության հետ, ինչ առավելություններ կային, ինչու ընտրեցի, ինչու շարունակեցի։ Նախ նշեմ, որ մասնագիտությամբ դասվար եմ ու 4 տարի սովորել եմ, ունեմ բավականին գեղեցիկ դիպլոմ, գեղեցիկ գնահատականներով, բայց ինչպես բոլորը ես էլ արժանացա այն բախտին, այսպես ասած, երբ որ ավարտում ես համալսարան ու գիտակցում ես, որ դու ունես կրթություն, ունես գիտելիք, ունես դիպլոմ, բայց չունես աշխատանք, ու պետք է սպասես այնքան, մինչև կարողանաս մտնես աշխատանքի։ Այդպես ես կորցրեցի 2 տարի, մինչև պետք է լինեին կրճատումներ, ու մի օր որոշում կայացրեցի, որ ես ուզում եմ գտնեմ աշխատանք այնպիսին, որտեղ ես լինեմ իմ ղեկավարը, լինի ազատ գրաֆիկ, բավականին լսել էի, որ շատ մարդիկ օնլայն հարթակում գումար են վաստակում, թե ինչ ընկերությունների հետ էին համագործակցում, ես չէի կարող ասել կամ ինչ առավելություններ կար, բայց այն, որ կար նման ինֆորմացիա, որ մարդիկ այստեղ գումար են վաստակում, ինձ նույնպես հետաքրքրեց, թե ինչ աշխատանք են մարդիկ կատարում ինտերնետում, որ վաստակում են լուրջ եկամուտներ, ու ես որոշեցի ինքս էլ ուսումնասիրել, գտնել այդպիսի աշխատանք։ Մի շարք ընկերությունների աշխատանքի առաջարկներ լսելով, հասկացա մի հատ պարզ բան, որ եթե դու ուզում ես բիզնեսում լինես հաջողակ կամ ինչ-որ գումար վաստակես օնլայն հարթակում, ապա պետք է համագործակցես ինչ-որ ընկերության հետ, ու նման ընկերություններում հիմնականում իրանք խորհրդատվական բիզնեսներ են ու ֆիրմաները վարձատրում են ապրանքաշրջանառության համար։ Լսելով տարբեր առաջարկներ հասկացա, որ ինձ պետք է այնպիսի մի ընկերություն, որը տալիս է հնարավորություն վաստակելու անսահմանափակ եկամուտներ, ընկերություն, որը կունենա լայն տեսականի, քանի որ եթե ընտրեի օրինակի համար կոսմետիկայի ոլորտ, կոսմետիկան մարդիկ ամեն օր չեն օգտագործում, հետևություն ապրանքաշրջանառությունը մեծ չի լինի, եկամուտները բնականաբար մեծ չեն լինի ու ես անիմաստ գտա կոսմետիկայի ոլորտում համագործակցելը, որ մենակ այդ ընկերությունը դա արտադրի։ Ստացել եմ առաջարկ դեղորայքի բիզնեսում համագործակցելու, բայց $700-800 ներդնել ու դեղորայքը գնես ինչ անես, փառք Աստծո առողջ ենք ու կարիք չկա դեղորայք օգտագործելու, դա նույնպես մերժեցի ու իմաստ չգտա մտնել դեղորայքի ոլորտ։ Ստացա մի առաջարկ, որի մասին բազմաթիվ անգամ լսել էի, ստացել էի ու ինչպես շատ հաճախ մարդիկ են ասում, արդեն հոգնել էի այդ առաջարկից, դա Faberlic ընկերության աշխատանքի առաջարկներ ու ինչպես բոլորը, այնպես էլ ես մտածում էի Faberlic կատալոգով վաճառք, դա իմը չէ, ես չեմ պատրաստվում վաճառք անել, թաղ, տնետուն, ինչ-որ ապրանքները ձեռքիդ վաճառել, ու ասեցի, չէ, ես չեմ ուզում վաճառք անել։ Պատասխանը եղավ հետևյալը, որ դու վաճառք չես անելու, դու ունես հնարավորություն ստեղ վաստակել 150,000-200,000 դրամ։ Ու քանի որ, ինչպես նշեցի, ունեի կրթություն, մտածում էի, եթե ես վաստակեմ 150,000 դրամ, նշանակում է դա իմ դասվարի մասնագիտության կրկնակի, բավականին արդեն իսկ հետաքրքիր էր, ու կարևոր մի հատ առավելություն, որի համար ընտրեցի այս ընկերությունը, դա հետևյալն է, որ այստեղ կար հնարավորություն ցանկացած պահի դուրս գալու,
այսինքն ինձ ոչ մեկ չէր ստիպելու, ես կցանկանայի կփորձեի աշխատեի, չցանկանայի ցանկացած բահի կարող էի հրաժարվել և դուրս գալ, ու ստացվեց այնպես, որ ես մտա, փորձեցի, ուսումնասիրեցի, հասկացա, որ այս ընկերությունը ունի այն ապրանքատեսականին, որը ինձ համար շատ կարևոր է, քանի որ արդեն հասկանալով, որ ֆիրմաները վարձատրելու են ապրանքաշրջանառության համար, ես պետք է ընտրեմ այնպես ընկերություն, որտեղ կարող եմ շատ ապրանք խորհուրդ տալ, փառք Աստծո, մեր ընկերությունում այսօր մենք դրա խնդիրը ընդհանրապես չունենք, ընկերությունը այսօր ունի 8000 անուն տեսականի, օր-օրի մեր օնլայն խանութի տեսականին գնալով ընդնայվում է հագուստ, կոշիկ, բիժուտերիա, տան մաքրող միջոցներ, շամպուններ, օճառներ, ատամի մածուկ, մարմնի գելեր, անգամ տոնածառի լույսեր, խաղալիքներ, բադեր, նիհարեցնող միջոցներ, ամեն ինչ կարելի է ասել կա, անգամ այսօր մեր ընկերությունը արտադրում է նաև սուպիկներ, այսինքն մենք կարիք չունենք ինչ-որ անհանգստանալու, նենց ընկերություն է, որ այս ընկերությունը անդադ զարգացման ոլորտում է, ինքը գնալով զարգանում է, կանգնած ընկերություն չէ, ու ինձ հենց նման ընկերություններ հարկավոր, ինչպես նաև հաշվի առնելով մարքեթինգ պլան, մի բան, որի մասին հնարավոր է շատերը չիմանան, բայց շատ կարևոր է, թե ինչ ընկերություն ես ընտրում ու ինչպիսին է այդ ընկերության վարձատրությունը, ես որոշեցի համագործակցել, ինքս չհասկանալով, թե ինչի կարող եմ հասնել, քանի որ ուղղակի նյութ նայելով մեկ վիդեո, ես հասկացա, որ ինչ-որ մարդիկ ստեղ հաջողել են, և միգուցե ես էլ լինեմ այդ հաջողակներից, բայց այն, որ ես ցանցային մարքեթինգից բավականին հեռու անձնավորություն էի, դա ես վստահ կարող եմ ասել, ու ընդհանրապես իմ դասվարի մասնագիտությունն ու ցանցային մարքետոլոգի մասնագիտությունը մեկը մեկի հետ կապված չեն, ու առավելությունը ինչն էր, մտնելով պրոյեկտ հասկացա, որ այս պրոյեկտում կա անվճար ուսուցում, ես 4 տարի բավականին մեծ գումարներ եմ վճարել իմ մասնագիտության համար, բայց արի ու տես այս ոլորտում դու սովորում ես անվճար, դու գումար չես ծախսում, ու դու ունենում ես հնարավորություն սովորելու հետ մեկտեղ քո սովորածը կիրառել ու վաստակել անսահմանափակ, այսինքն դու և սովորում ես, և աշխատում ես, և զարգանում ես, և ինքնակրթվում ես, առավելություն, որը ես ոչ մի ոլորտում այսպես ասած չէի տեսել ու չէի սպասում, ու իմ համար զարմանալի էր, որ մարդիկ անվճար աշխատում են քո հետ, տրամադրում են ինֆորմացիա, քեզ սովորացնում են, օգնում են քեզ ամեն հարցում, որպեսզի դու զարգանաս ու առաջ գնաս։ Ընկերությունում հնարավորությունները բազմազան են, ու այն մարդիկ, ովքեր միջևորս դեռ մտածում են, որ եթե Ֆաբերտիկ ապա կատալոգով վաճառք, ասեմ ձեզ, որ ոչ, ես էլ էի ձեր նման մտածում, ու եղա այն մարդկանցից մեկը, որ մի օր որոշեց ուղղակի փորձել հասկանալ արդյոք այդ մարդիկ անում են վաճառք, թե այս օնլայն պրոյեկտում առանց վաճառքի գումար են վաստակում, ասեմ ձեզ, որ ոչ վաճառք չեն անում ու ինչու վաճառք չեն անում, քանի որ ընկերության ապրանքատեսականին այսօր դա թույլ է տալիս։ Այսօր ես չեմ մտածում, ինչ գնեմ իմ օնլայն խանութից, տեսականին այնքան բազմազան է, որ ես գնում եմ այն, ինչը ես ցանկանում եմ, դա համար առաջի առավելությունն է մեր ընկերության։ Ինչևից է, ցանկացած ոք ունի հնարավորություն աշխատելու այս ոլորտում, ունի հնարավորություն վաստակելու անսահմանափակ ու այն կարծրատիպը, որ մարդիկ մտածում են, որ եթե օնլայն ուրեմն հնարավոր չէ գումար վաստակել, ասեմ, որ դա սխալ է, այստեղ հնարավոր է, ուղղակի պետք է ուսումնասիրել, հասկանալ ինչ պրոյեկտ է, ինչ հնարավորություններ կա, ինչու համար է ֆիրման վարձատրում, ու քանի որ օնլայն կաբինետ բացել անվճար է, այնպես որ ցանկացածը կարա փորձի ու հասկանա արդյոք սա իր ոլորտն է, իր մասնագիտությունն է, ինքը ուզում է այս ոլորտում աշխատի, թե ոչ։ Այս տարի, ինչպես ամեն տարի, տեղի ունեցավ ամենամյա միջոցառում Ֆաբերտիկ ընկերության։ Ես այդ միջոցառմանը ներկա եմ եղել 2 տարի առաջ, երբ որ ես սկսնակ էի պրոյեկտում, ու ես ցանկությամբ ուղղակի ներկայանալ մասնակցեցի ու զարմացած նայում էի, թե ինչպես են մարդիկ բեմ բարձրանում, շնորհավորում, ստանում բոնուսներ, ստանում գեղեցիկ ծաղկեփնջեր, ու ինձ բավականին
հետաքրքրեց այդ պահը եւ ես 2 տարի առաջ նպատակ դրեցի, որ ես մի օր լինելու եմ այդ նույն բեմում, որտեղ մարդկանց շնորհավորում են, ես էլ եմ լինելու այդ բեմում կանգնած մարդկանցից ու ինձ էլ են շնորհավորելու։ Մի բան, որը թվում էր անիրական երազանք, բայց եթե դու շատ ես ցանկանում ու հավատում ես ու դրա համար աշխատում ես, անցնում է ժամանակը ու դա դառնում է իրականություն։ 2 տարի առաջ ես սկսեցի, 1 տարի հետո այդ միջոցառումից ես բացեցի եւ այնուհետեւ հաստատեցի իմ տնօրենի ստատուսը, որի համար այս տարի ես ստացա ահա այս գեղեցիկ չեկը մեր ընկերության իր գումարով, այսպես պահեմ, 495,000 դրամ բոնուս եւ դրանից հետո իհարկե բիզնեսը չի սահմանափակվում միայն տնօրենի ստատուսով, ես շարունակեցի աշխատանքը ու մեր համար աշխատանքի շնորհիվ իմ գործընկերուհիների հետ համատեղ այս տարի բացեցի 2020 թվականին բացեցի եւ հաստատեցի իմ ավագ տնօրենի ստատուսը, որի համար ոչ միայն եկամուտն է ավելանում, այլ դրա հետ մեկտեղ ընկերությունը պարգևատրում եմ իր լավ աշխատողներին։ Ստաժի դիրեկտոր 742,500 դրամ։ Սրա հետ կապված մի դեպք պատմեմ։ Իմ թիմում գտնվող նորեկ գործընկերուհի, ով դեռ չի պատկերացնում բիզնեսը, ու լավ չի պատկերացնում, գիտի, որ հնարավոր է փող աշխատել, բայց այդքան էլ չի հավատում, քանի որ իր շրջապատում միշտ ասել են, որ դա անհնար է։ Ինձ մի օր հարց տվեց, ասեց, այդ ֆոտոներում գտնվող գումարները, միթե դու ստացել ես։ Իսկ ես պատասխանեցի, եթե ես չեմ ստացել, ինչու պետք է ես նկարվեմ ինչ որ պլակատով, հա, ու ասեմ, որ ես ստացել եմ, չէ, որ սա խաբեության բիզնես չի, ու այն մարդիկ անգամ, ովքեր մտածում են, որ Fabertic ընկերությունում աշխատողը չի կարող ինչ որ լուրջ գումարներ ստանալ, անգամ 150,000 դրամին կասկածում են, ես կոչ եմ անում բոլոր իմ հետևորդներին, բոլոր իմ ընկերներին, մոտեցեք ցանկացած բանկի մասնաճյուղ, հիմնականում շատ բանկերում արդեն մեր ընկերուհիները, գործընկերուհիները ունեն բացած անհատձեռներեցություն ու հարցրեք, թե ինչ գումարներ են ստանում այդ մարդիկ, ինչ եկամուտներ, քանի որ ես չեմ ասի աշխատավարձ, մեր մոտ աճող եկամուտ է ու ամեն ինչ կախված է լավ աշխատելուց, իհարկե նշեմ, որ այս բոնուսները իրանք ընդամենը 1-2 փոքրիկ քայլ են մեր բիզնեսում, քանի որ այստեղ ես ինքս տեսել եմ բավականին լուրջ հաջողությունների հասած մարդիկ, ավելի բարձր ստատուսներ, նոր ձեռքբերումներ, ուղղակի խորհուրդ կտամ ուսումնասիրել ու մի բան իմանալ, ինֆորմացված լինել, որ եթե դուք սկսել եք արդեն իսկ զբաղվել ցանցային բիզնեսում, ապա պատրաստ եղեք 4-ից 5 տարի ներդնել։ Ինչու ներդնել, քանի որ ինչ որ ոլորտում հաջողության հասնելու համար պետք է ինչ որ ժամանակ։ Օրինակը բերեմ այսպես. Երբ որ ես որոշեցի դառնալ դասվար, ես գիտակցում էի, որ ես 4 տարի սովորելու եմ համալսարանում, նոր դրանից հետո պետք է ունենամ աշխատանք։ Հիմա նույնը մեր ոլորտում է, եթե դու ուզում ես լինես հաջողակ, պետք է պատրաստ լինես ցանցային բիզնեսում 4-ից 5 տարի ներդնես։ Իհարկե, մասնագիտականի նման չէ, ինչ առումով, մասնագիտականի դեպքում դու 4-5 տարի սովորում ես ու մենակ գիտելիք ես ունենում։ Այս դեպքում լավ աշխատելով արդեն մոտ 1 տարում կունենաք եւ գիտելիք եւ կունենաք եկամուտներ 150,000, 200,000 կախված ձեր աշխատելուց եւ 4-5 տարում կունենաք բավականին մեծ ձեռքբերումներ, ինչու՞ չէ նաեւ пассив եկամուտ, որի համար ես նույնպես ավելի ոգևորված աշխատեցի, пассив եկամուտը այն է, երբ որ դու զարգանում ես, քո բիզնեսը զարգանում է, քո թիմ գալիս են նոր գործընկերուհիներ եւ դու ունենում ես իրենցից եկամուտ լավ աշխատանքի համար։ Այսօր մեր աշխատանքի արդյունքում, լավ աշխատելու արդյունքում, իդեպ նշեմ, որ մենք եկամուտ ենք ունենում տարին 18-ից 19 անգամ, մենք փակեցինք մի կատալոգ բավականին
լավ ձեռքբերումներով, նոր ստատուսներով, ինչի համար շնորհակալ եմ իմ գործընկերուհիներին, որ հավատացին, ցանկացան հենց համագործակցել իմ հետ, աշխատել ու ունենալ այն ձեռքբերումները, ինչ ունեն։ Նշեմ, որ մենք անում ենք միջազգային բիզնես ու այսօր մեր միջազգային բիզնեսը թույլ է տալիս համագործակցել 30-ից ավելի երկրների հետ։ Ու այսօր մեր համար տոն է շնորհավորել մի գործընկերուհու, ով ապրում է Վրաստանի Դաշնությունում ու արդեն իմ թիմում առաջին տնօրենն է, որը ունի իր բավականին հաջողակ եկամուտը։ Եկեք շնորհավորենք մեր 18-րդ կատալոգի հաջողակներին։ 18-րդ կատալոգում նոր ստատուսներ ձեռք բերեցին Վրաստանից մեր ավագ գործընկերուհի Վարսենիկ Մզիկյանը, քաղաք Նինոցմինդա, 3000 բալ, թիմային տնօրեն։ Շնորհավորում եմ Վարս ջան, մաղթում եմ քեզ նորանոր ստատուսներ և նոր ձեռքբերումներ, ապրես դու մալադյեց ես, ես հպարտանում եմ, որ հեռավորություն անգամ չխանգարեց զարգացնելու մեր բիզնեսը և հասնելու մեր համատեղ նպատակներին։ Խելացի գործընկերուհին այսօր հասավ իր բաղձալի նպատակներին ու մաղթում եմ, որ սա քո առաջի ստատուսը չլինի։ Քեզ մաղթում եմ նորանոր ստատուսներ, քանի որ տնօրենի ստատուսը առաջի քայլն է մեր պրոյեկտում։ Հաջորդը ցանկանում եմ շնորհավորել Անի Ափինյանին, Իջևան, 625 բալ, թիմային, 9% լիդեր, շատ աշխատասեր, սիրով է անում իր գործը, աշխատում է 2 տեղ, համատեղում է ցանցային բիզնեսը, ունի նպատակ դառնալ տնօրեն և հասնել մեծ եկամուտների։ Անի Ափինյանը այսօր աշխատում է դպրոցում ու գիտակցելով, որ իր աշխատավարձը այսօր չի բավարարում իր նպատակներին հասնելու, իր ուզած կյանքով ապրելու համար, ինքը նախընտրեց զբաղվել նաև համատեղ ցանցային բիզնեսով և մի օր ինքը կգրի դիմումը և դուրս կգա դպրոցից։ Հաջորդ մեր գործընկերուհին է Լուիզա Բերակչյանը, 21 տարեկան, քաղաք Թբիլիսի, 730 բալ, թիմային, 9% լիդեր։ Համեստ, ընկերասեր, աշխատասեր գեղեցկուհի, ով առաջ է շարժվում, հաղթահարելով բոլոր խոչընդոտները, նպատակն է ստեղծել սեփական բիզնես, դառնալ տնօրեն։ Հաջորդը Մովսիսյան Վարդան է, քաղաք Ախալքալակ, 702 բալ, թիմային, 9% լիդեր, նպատակասլաց, ուժեղ, համառ, բարի, շփվող, աշխատասեր մայրիկ, ով վստահ քայլերով գնում է դեպի տնօրենի ստատուս, նպատակն է լինել ֆինանսապես անկախ, իր բարիքի համար ստեղծի լուսավոր ապագա։ Հաջորդը Նազարևա Նաիրան է, Ավան Արզնի, 747 բալ, թիմային, 9% լիդեր, սիրով է կատարում իր աշխատանքը, ընկերասեր է, 3 բալիկների մայրիկ, ով պատրաստ է գնալ մինչև վերջ, նպատակն է դառնալ տնօրեն։ Տեսեք, շատ հաճախ լինում են դեպքեր, թե օնլայն, թե օֆլայն հարթակներում մարդկանց հետ շփման արդյունքում, երբ որ մարդիկ ասում են մենք մեկ երեխա ունենք, ժամանակ չունենք, բայց մեր պրոյեկտում աշխատում են մարդիկ, ովքեր բավականին ծանրաբեռնված են ու իրենց նպատակները իրենց առաջ են տանում։ Հաջորդը Տատիցյան Արփինեն է, քաղաք Վանաձոր, 627 բալ, թիմային, 9% լիդեր, բարի, շփվող, աշխատասեր գործընկերուհի, ով սիրով է անում իր գործը, նպատակն է լինել ֆինանսապես անկախ և ունենալ սեփական գրասենյակ։ Հաջորդը Մովսիսյան Արփինեն է, քաղաք Արարատ, 676 բալ, թիմային, 9% լիդեր, աշխատասեր, իր հագեցած ու ծանրաբեռնված օրվա հետ աշխատում է սիրով, ընկերասեր, բարի, հոգատար մայրիկ, նպատակն է հաջողել և կայանալ իր բիզնեսում, ունենալ իր երազանքների եկամուտը։ Հաջորդը Մնացականյան Փիրուզան է, քաղաք Մարտունի, 666 բալ, թիմային, 9% լիդեր, շատ բարի, համեստ, ընկերասեր, աշխատասեր գործընկերուհի, ով հաղթանակում է ամեն գնով, նպատակն է հասնել բարձունքների, ֆինանսապես ապահովված մայրիկ, դառնալ տնօրեն։ Արամյան Անահիտ, քաղաք Երևան, 645 բալ, թիմային, 9% լիդեր,
Խելացի, աշխատասեր, բարի նպատակասրած հայուհի, ով ձգտում է լինել կայացած, ֆինանսապես անկախ աղջիկ, իր բարեկեցիկ ապագան կերտելու համար ուզում է դառնալ տնօրեն։ Հաջորդը շնորհավորում ենք Բաղինյան Նունեին, քաղաք Նոյեմբերյան, 3% կոնսուլտանտ։ Մարդ, որ առաջնորդվում է միայն առաջ և ոչ մի քայլ հետ կարգախոսով։ Խելացի և նպատակասլաց մայրիկ, ով ձգտում է հասնել բարձունքների և ունենա իր ֆինանսական ներդրումը ընտանեկան բյուջեին։ Հաջորդը Աննա Անտոնյանն է, քաղաք Այրում, 6%, ավագ կոնսուլտանտ։ 2 երեխաների ուժեղ, խելացի նպատակասլաց մայրիկ, ով համատեղելով իր առօրյա հոգսերը բիզնեսի հետ ցանկանում է լինել ֆինանսապես անկախ, որպեսզի կարողանա օգնել ամուսնուն երեխաների ապագայի հարցում։ Հաջորդը Սուսաննա Տոնոյանն է, քաղաք Նինոցմինդա, 3% կոնսուլտանտ, աշխատասեր, համբերատար, նպատակասլաց աղջիկ, ով հաստատուն քայլերով գնում է դեպի իր նպատակները։ Շնորհավորում եմ Սուսաննա ջան, մաղթում եմ քեզ նորանոր ստատուսներ։ Հաջորդը Արևիկ Բաղդասարյանն է, քաղաք Նինոցմինդա, 3% կոնսուլտանտ, 4 բալիկների հոգատար և նպատակասլաց մայրիկ, ով ցանկանում է ունենալ սեփական բիզնես։ Հաջորդը Լուսինե Ղուկասյանն է, քաղաք Նինոցմինդա, 6% ավագ կոնսուլտանտ, գեղեցկուհի մայրիկ, ով վստահ քայլերով գնում է առաջ, նպատակն է դառնալ տնօրեն և լինել ֆինանսապես անկախ։ Հաջորդը Տոնոյան Էլվիրան է, քաղաք Ախալքալաք, 177 բալ, թիմային, 3% կոնսուլտանտ, գեղեցիկ, աշխատասեր մայրիկ, նպատակասլաց կին, ով աշխատում է համառ, երազում է ունենալ սեփական բիզնես, լինել ֆինանսապես անկախ։ Հաջորդը Կարապետյան Հռիփսիմեն է, քաղաք Ախալքալաք, 3% կոնսուլտանտ, աշխատասեր, գեղեցիկ, նպատակասլաց աղջնակ, ով ուզում է դառնալ բիզնես լեդի նախքան նոր կյանք մտնելը։ Հաջորդը Խաչատրյան Արաքսյան է, քաղաք Ախալքալաք, 266 բալ, թիմային, 6% ավագ կոնսուլտանտ, համեստ, խելացի, գեղեցկուհի մայրիկ, ով անկախ ամեն ինչից հաստատուն քայլերով գնում է առաջ, նպատակն է դառնալ տնօրեն։ Հաջորդը Մելքոնյան Ջուլիետան է, Ախալքալաք, 180 բալ, թիմային, 3% կոնսուլտանտ, տեղագործ, մատնահարդար, նպատակասլաց աշխատասեր, աղջիկ, նպատակն է դառնալ բիզնես լեդի։ Հաջորդը Դումանյան Լիլիթն է, քաղաք Արտաշատ, 254 բալ, թիմային, 6% ավագ կոնսուլտանտ, խելացի, նպատակասլաց մայրիկ, ով ցանկանում է հասնել բարձունքների և դառնալ տնօրեն։ Հաջորդը Փարմանյան Լալան է, քաղաք Սպիտակ, 168 բալ, թիմային, 3% կոնսուլտանտ, աշխատասեր, ակտիվ, ընկերասեր, բարի, միշտ շփթում է, հաճելի է ունենալ նման գեղեցիկ և հաճելի գործընկերուհի։ Նպատակասլաց է, ուզում է հասնել բարձունքների, ունենալ բարձր եկամուտ և դառնալ տնօրեն։ Հաջորդը Ջալալյան Քնարն է, քաղաք Էջմիածին, 150 բալ, թիմային, 3% կոնսուլտանտ, նպատակասլաց, բարի, հաճելի գործընկերուհի, ում հետ հաճելի է զրուցել։ Իմ սիրելի Քնարան իր բալիկի համար պատրաստ է ամեն ինչի, միշտ աշխատել, պայքարել, նպատակն է դառնալ տնօրեն և հասնել բարձր եկամուտների։ Հաջորդը Սոնա Հունանյանն է, քաղաք Սյունիք, 201 բալ, թիմային, ավագ կոնսուլտանտ, մայրիկ, ով ունի շատ նպատակներ ու գնում է դեպի նպատակի իրականացում։ Հաջորդը Ավետիսյան Սրբուհին է, քաղաք Ճամբարակ, 129 բալ, թիմային, 3% կոնսուլտանտ, նպատակասլաց գեղեցկուհի, ով ձգտում է հասնել հաջողության մեր պրոյեկտում։ Հաջորդը Ստելլա Չիվչյանն է, քաղաք Ախալքալաք, 3% կոնսուլտանտ, 123 բալ, թիմային, խելացի մայրիկ, ով սկսել է անել իր առաջին քայլերը բիզնեսում և հասնելու է ավելի բարձր ստատուսների։ Ահա, սիրելիներս, մենք ամփոփեցինք մեր 18-րդ կատալոգի ձեռքբերումները, ինչպես նկատեցիք, շատ աղջիկներ, կանայք փոխել են իրենց կյանքի
որակը և գնում են դեպի նոր ստատուսներ, նոր եկամուտներ, նոր չեկեր, նոր հաջողություններ, ապրեք դուք սիրելիներս, դուք մալադիեց եք, ապրեք, որ ձեզ ոչ մի խոչընդոտ, ոչ մի դժվարություն չկոտրեց, այլ ավելի ուժեղացրեց, որ դուք առաջնորդվեք, առաջ շարժվեք ու քայլեք հաստատուն քայլերով, ինչպես միշտ ասել եմ ու կասեմ, իմ կարգախոսն է, հիշեք, եթե դուք չանեք, դուք ընդամենը կորցնում եք հնարավորություն, որի համար հետո հնարավոր է տարիներ հետո զղջաք, ավելի լավ է հիմա անել, մի 1-2 տարի հետո փոխել կյանքի որակը լիովին, քան չանել ու հետո զղջալ, թե ինչու չարեցիք այն, ինչը դուք կարող եք։ Ինչ է պետք բիզնեսում հաջողակ լինելու համար։ Ընդամենը պետք է ունենալ ցանկություն, այդ ցանկությունն ու երազանքը դարձնել նպատակ, կատարել քայլեր և ամեն օր փորձել մեկ փոքրիկ քայլով մոտենալ ձեր նպատակին, քանի որ ոչ մի ոլորտում ոչինչ միանգամից չի լինում, հեշտ ոչ մեկ հաջողության չի հասնում, հեշտ ճանապարհով գումար չեն վաստակում, իսկ մեր պրոյեկտի առավելությունը այն է, որ մենք աշխատում ենք այնտեղից, որտեղ ուզում ենք, երբ ցանկանում ենք և կարողանում ենք պլանավորել մեր օրը, աշխատելով, լինելով մեր ընտանիքի կողքին, անգամ դուք կարող եք ճամփորդել և ձեր բիզնեսը ձեր հետ գալիս է, կապ չունի, թե դուք որտեղ եք ապրում, կարևորը ցանկությունն է, եղեք համառ, նպատակազլած, ձգտեք փոխել ձեր կյանքի որակը և հիշեք ցանկացած ոք կարող է հասնել հաջողության, ընդամենը պետք է ցանկություն, եթե կա ցանկություն, կա նպատակ, կա գործողություններ, ապա բոլորը կարող են հասնել հաջողության, իսկ թե ինչպես արագ հասնել այդ արդյունքներին, քննարկեք ձեր նաստավնիկների հետ, ձեր ավագ նաստավնիկների հետ, բոլորը այսօր ձեզ պատրաստ են ցանկացած հարցում աջակցելու, ձեզ մաղթում եմ նորանոր ստատուսներ, նոր ձեռքբերումներ, ինչպես գիտեք հաջորդ կատալոգը մենք փակելու ենք ամանորյա եռուզեռի մեջ, այնպես որ աշխատեք ավելի լավ, որպեսզի ձեր եկամուտները շատացնեք և նոր տարին դիմավորեք և նոր ստատուսներով և նոր եկամուտներով, ձեզ մաղթում եմ հաճելի և խաղաղ երեկո։